Վանաձորյան Վերնիսաժ կամ վանաձորցիներին հայտնի կժերնային հյուրընկալ անկյունն է, որտեղ համակաղաքային և հանրապետական տոնակատարությունների ու միջոցառումների ժամանակ կարելի է ինքնաեռիտ հեյ խմել, սուրճի, ավանդական գինու և կոնյակի բաժակների շուրջ զրուցել աշխարհակաղաքական իրադարձություններից, հաճախ էլ այդ մտերմիկ զրույցները վերենացվում բանավեճերի։ Թավշյա հեղափոխության վանաձորյան ակունքներն էլ են տանում կժեր։ Այդպես սիրահարված մեր հեղափոխությանը, այդպես սրտացավ, ես դրանով ապրում էի, դրանով շնչում էի, դրանով քնում էի, դրանով արթնանում էի, իմեությունը կլանել էր այդ շարժումը։ 2018 թվականին Գյումրիից Վանաձոր քայլող Նիկոլ Փաշինյանի խմբին ԺԵՌ-ի հիմնադիր Սամվել Արաքելյանը Լոռու նախկին մարզպետ Անդրեյ Ղուկասյանի հետ հանդիպեցին Լոռու մարզի դատախազի ձոր կոչվող վայրում։ Այդ օրն էլ Նիկոլ Փաշինյանից ստացավ Թավշյա հեղափոխության խորհրդանիշ կրծքանշանը։ Օրը հավերժացրել են նաև լուսանկարվելով։ Թավիշից հիասթափված շատ ընկերներ հորդորում են հանել լուսանկարը, բայց… Սա իմ պատմությունն է, սա իմ կյանքի մի մասնիկն է։ Այլ հարց է ես հիմա, ինչպես եմ տրամադրված այդ քայլերին առաջվա։ Այսօր սակայն շատ են հիասթափության պահերը։ Օրինակ եթե ես իմանայի, որ հեղափոխությունը անելու ենք, հաղթելու ենք ու հետո անունը դրվելու է Թավշյա, ես չէի մասնակցի։ Հիմա չգիտեմ ճակերտներով ցույց տամ հեղափոխությունը, թե չէ, որովհետև եթե հեղափոխություն էինք արել, ում դեմ որ արել էինք, մեզանից լավ է ապրում։ Սերժը էլի Ախրանայով է ապրում, Սերժին էինք, չէ՞ ասում ենք մերժի Սերժին, հիմա Սերժը մերժված է, մերժված չի, չէ՞, բայց ոնց չի հիասթափվում, այն որ ասում էր դուխով։ Այնքան դուրս էր գալի այդ բառը, ես մտածում էի, որ մենք ենք, որ կանք, ուր մնաց իմ վարչապետը դուխով, որ մսից արգանակ ենք եփում, առաջին ինչ ենք անում, կափը քաշում ենք, չէ, սկսեցինք արգանակը եփել, հենց սկսում է եփը երալ, մենք արգանակի վրայի կափը հանում ենք, ինչու, որպեսզի հետո արգանակը չպխտորվի։ Մենք հեղափոխությունը արեցինք, մերժեցինք, և այդ մերժվածքներին երեսի չհեռացրեցինք։ Այսպես էլ հեղափոխությունը պխտորվեց, իսկ այսօրվա իրադարձությունները ֆրանսիական հրապարակում Սամվել Արաքելյանը համարում է խեղկատակություն։ Դրանց քշած մեքենաները դու տեսել ես, նրանց ամեն մի ակի գնին իմ բնակարանն է, այդքան հարուստ ու այդքան բողոքավոր։ Ես չեմ տես, օրինակ բողոքավորը լինում է աղքատ մարդը, դուրս է գալի ասում է հաճ չունեմ, ես չունեմ, այն չունեմ, սոցիալական պայմաններս լավ չի, ու ես հասկանում եմ ինքը բողոքում է, այս դոլարային միլիոնատերերը, հետնել գողացած դոլարային միլիոնատեր, հիմա ինչ են ուզում իրանք, այս ֆրանսիական հրապարակի մեղավորը լինի Նիկոլի Թավիշն է։ Արվեստագետ Սամվել Արաքելյանի համար սակայն կամի գերագույն արժեք, որը ոչ մի հեղափոխություն կամ շարժում չի կարող փոփոխության ենթարկել։ Հայրենիքը սիրելու համար, հայրենիքը օգտագործելու համար չի։ Միք հեռուստաընկերություն Ռեգիոն 5+ համար։